Արտուր ջան, խնդրում եմ նշեք այսօր ինչի համար եք հավաքվել եւ ինչ եք պատրաստվում անել։ Նախարարությանը որոշել ենք, որ ստորագրահավաք անեինք, ինչպես տեղյակ եք, վարորդների ստորագրահավաքը ընդդեմ օնլայն տաքսիների, որ վճարները շատ թանկ է, տոկոսադրույքները, ու մեզի պետականացնեն, որպես որ 5% պահում են, դրա համար ստորագրահավաքն է, հեսա որոշ վարորդներ իմ մոտն է, կեսն է, հեսա կբերեն այն օրը, որ հիշում եք կիրակի։ Ես ուզում եի հասկանալ, նախորդ ձեր ակցիայից հետո կառավարությունից որևէ արձագանք ունեցել եք։ Այո, նախարարությունն է մեզ ընդունել, հա, Արսեն Թորոսյան։ Արսեն Թորոսյանն է ընդունել ու ասել են ձեր գործին ընթացք կտանք ու մարտին հանդիպում կկազմակերպենք 20 վարորդներով լայնամասշտաբ, հա, ու կասեն ոնց է ինչ է։ Հիմա նամակը հանձնելու եք, որից հետո լինելու է հանդիպումը, ինչպես հասկանում եմ։ Այո, բայց մինչև հանդիպումը մենք 27-ին բոլոր վարորդներով մի հատ կգնանք Яндекс-ի օֆիսը, գլավնի սենյակը։